Սենյակում, եթե պապան չի գալիս, նշանակում է դու պետք է գաս նստես է սենյակում, քեզ ով է ասել, որ դու պետք է զբաղվես ընկերության գործերով? Ձայնը չբարձրացնես, Արևիկ. Ես իմ հոր ընկերությունում եմ. Ավելի վատ քեզ համար, տոնդ փոխիր. Լսի, Աննա, հայրս կգտնվի. Շատ շուտով կպարզվի, որտեղ է ինքը, բայց մինչ այդ ես թույլ չեմ տա քեզ, որ դու զբաղվես ընկերության գործերով, դու մոռանում ես, հա, ով եմ ես ու ով ես դու. Այսինքն? Չհասկացար, հա? Շատ լավ էլ հասկացար, մորդ նման շատ շուտ ես կողմնորոշվում, հենց զգում ես, որ մի բան կարելի ա վերցնել, չես սպասում. Մի անգամից քայլեր ես ձեռնարկում, հիզուր չի, որ Լիլիայի աղջիկն ես. Արդեն շատ ես խոսում. Լսի, ինձ դուր չի գալիս, որ դու… Սպասի. Ես խոսում եմ. Դու ինձ կլսես, Արևիկ. Ես հիմա էստեղ աշխատում եմ, ու դու ինձ խանգարում ես. Լավ կանես դուրս գաս. Եվ հետո, ես չեմ հիշում, որ քեզ երբևէ հետաքրքրեին ընկերության գործերը, ինչի որոշեցիր գաս ընկերություն, էդ ինչ է հավքես? Լսի, ինչ էլ որ ուզում է եղած լինի, ես քեզ թույլ չեմ տա դու ղեկավարես ընկերությունը, թույլ չեմ տա… Դու մոռանում ես, որ դեռ Նարեկը կա, ես կամ, իսկ դու… Դե գնա ու Նարեկի հետ էլ պարզի հարցերը, Արևիկ. Մենակ դու էր ստեղ պակաս. Ես որտեղից հայտնվեց։ Վիճակում մենակ ինքն էր պակաս, ինչ էր ասում? Լավ, լրի ուրիշ հարցով եմ եկել, ան մի բան եմ հիշել Տիգրանի հետ կապված. Այսինքն… Չգիտեմ ինչքանով ա կարևոր կամ… Տիգրանի ասածը… Ինչքանով ա կապված այդ դրա հետ, բայց… Բայց ինչ, Անի, ասա, ինչ ա եղել? Ան, հարսանիքիցդ մի օր առաջ երեկոյան ընկերությունում էինք երկուսով, ես եկա մոտը, վատ տրամադրություն ուներ, սկզբից ասեց, որ ոչ մի բան չի եղել. Հետո? Բայց հետո… Ինչ, հետո անընդհատ ասում էր, հարսանիքից հետո կխոսենք, հարսանիքից հետո կխոսենք,
Քոնի ես հիմա հիշում եմ, որ ինքը հաստատ ինչ-որ բանի էր սպասում Արսանիկից հետո։ Բան չեմ հասկանում։ Ան ես էլ բան չեմ հասկանում, բայց հաստատ էդ ինչ-որ կապ ունի իր ասածը։ Ինքը ոնց որ զգար։ Անի, ես չգիտեմ ինչի հետ ես դու դա կապում, բայց կարող է ինքը ինչ-որ ուրիշ բան նկատի ունի։ Չէ, ան ինձ թվում է, որ դες ասում ես, քեզ թվում է։ Կամ ուղղակի քեզ թվացել է, որ ինքը չէ, Աննա։ Հաստատ ան ինչ-որ բան էր ասում։ Լավ, հանգստացի, Ան։ Խմի թեյը։ Ներսի։ Ո՞նց ես։ Հիմա լավ եմ, ոչինչ։ Դե լավա։ Այսօր քեզ լավ նայ վաղը կգնանք միասին բժշկի։ Դեղ կնշանակենք բուժվես, ամեն ինչ լավ կլինի։ Իսկ այդ վատ մտքերդ գլխիցդ հանի։ Մարիաննա լավ է։ Հա, աշխատանքի է գնացել, ծաղկի սրահում։ Այսօր առաջին օրն է։ Ես էլ եմ ծիծաղում նեղանում, տեսնենք այստեղ քանի օր կաշխատի։ Վերջ այդ երեխին իրա տեղը չգտավ, անընդհատ ինչ-որ բան է փնտրում։ Լսի, գնումից ինչ կա, ամբողջ քաղաքը իրա մասին է խոսում։ Ոչ մի բան սարսափելի է։ Չեմ հասկանում ոնց է նման բան պատահել։ Մենակ տեսնես ինչ է կատարվում այդ տանը։ Ամբողջ օր այն երեխեն Սոնան անընդհատ լացում պապային է ուզում։ Տիկին Սեդան շատ վատ վիճակում է, իսկ Նարեկի մասին էլ չեմ խոսում, նայում եմ այդ երեխուն, սիրտը շատ է ցավում։ Բա Աննան։ Աննան էլ ամբողջ օրը ընկերությունում է։ Օրսա։ Գույնդ մի քիչ եկավ տեղը։ Հիմա լավ եմ, ոչինչ, մի նեղվի։ Սուսան, լավ կլինի, որ տանը մենակ չմնաս։ Ինչ անեմ։ Իսկ եթե Մարիաննային ասենք։ Չէ, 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 ոչ մի բան պետք չէ ասել երեխուս, եթե իմանա, չէ։ Լավ, չեմ ասի, չեմ ասի։ Ճիշտ ես ասում, վաղը կգնանք բժշկի, կտեսնենք ինչ են ասում, հետո կմտածենք ինչ անենք, լավ։